Բարև ձեզ, եթերում հարցազրույցն եմ, հարցազրույցի տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք ԱՄՆ Ստենֆորդի համալսարանի քաղաքագիտության դոկտոր Արթուր Խաչիկյանին, բարև ձեզ պարոն Խաչիկյան, շնորհակալություն հյուրընկալվելու համար, զրուցենք տարածաշրջանային և համաշխարհային կարևորագույն իրադարձությունից, որը տեղի ունեցավ շաբաթ կիրակի օրերին, խոսքը վերաբերում է Իրան-Իսրայել հակամարտությանը, տեսեք ապրիլի սկզբին Իսրայելը խփեց Դամասկոսում Իրանի դեսպանատանը, որտեղ մի շարք բարձրաստիճան զինվորականներ մահացան, դիվանագետներ մահացան, ասում են, որ դա Իսրայելի կազմակերպածն է, այդ հարվածը, որից հետո Իրանը սպառնաց պատասխանել համաչափ, և տևական ժամանակ լռությունից հետո այս կիրակի հայտարարվեց Միացյալ Նահանգների կողմից, այնուհետև Իսրայելի պաշտպանության նախարարության կողմից, որ Իրանը մի քանի հարյուր անօթաչու սարքեր, բալիստիկ հրթիռներ ուղարկել է Իսրայելի ուղղությամբ, հետո հայտարարություն տարածվեց, որ այդ հրթիռների 99%-ը խոցվել է, Իրանը դրանից հետո հայտարարեց, որ բավարարվել է արդյունքներով, թիրախներին խփելու առումով, Իսրայելը տոնում է իր հաղթանակը, որովհետև նշում է, որ բոլոր այդ հրթիռներն ու անօթաչու սարքերը ոչնչացված են։ Պարոն Խաչիկյան, աշխարհը սպասում էր, առավելևս Հայաստանում, ասենք նույն Facebook-յան տիրույթում, թեժացել էր, հա, այդ պատերազմը և սպասում էին պայթունի մերձավոր արևելքում, բայց ամեն ինչ ավարտվեց, Իրանի արտգործ նախարարը հայտարարեց, նշեցի, բավարարված են արդյունքներով, Իսրայելը հայտարարություններ արեց, Եվ տպավորություն է, որ ստեղծվեց Իրանի կողմից հարձակման իմիտացիա, Իսրայելի կողմից պաշտպանվելու իմիտացիա, և բոլոր կողմերը տարունակ է այս պարակայում, որ երկու կողմներ հակամարտող գոհ են ստեղծված իրավիճակից։ Ինչ կատարվեց, պարոն Խաչիկյան։ Դες առաջի անգամ էր պատմության մեջ, որ Իրանը ուղղակիորեն հարված հասցնի Իսրայելին իր տարածքից։ Սովորաբար նա պրոքսի խմբերի միջնորդությամբ էր գործում, մեծ մասը իհարկե բանից Հիզբոլայի միջոցով, իդեպ Հիզբոլայի վրա էլ արդեն արձակում եղավ և հարավային Լիբանանում էլ հիմա պատերազմ գնում։ Այո, մոտ 300 դրոն և տասնյակ բալիստիկ հրթիռներ են արձակվել և մեծ մասը ըստ Իսրայելի խոցել են, մոտ 99%-ը մի երկու հրթիռ է ընկել այդ անապատում ռազմական բազայի վրա, ինչպես իսրայելցիներն ասում։ Այո, դա Իսրայելի համար հաղթանակ էր, Իսրայելն օգնեցին Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, անգամ Հորդանանը օգնում էին խոցել այդ դրոնները և հրթիռները, բայց մյուս կողմից Իրանը հայտարարեց, որ դա պատասխան էր, այնտեղ տոնում են հաղթանակը, չնայած մեծ հարց է դա հաղթանակ է թե ոչ, և Միացյալ Նահանգների ադմինիստրացիան փորձում է Իսրայելը հետ պահել հակահարվածից, բայց կան որոշ տեղեկություններ, որ Իսրայելը դեռ մտածում է, թե ինչ է անելու, և քննարկում են նաև Իրանի միջուկային օբյեկտների դեմ հակահարվածի հնարավորությունը, և վարժություններ են գնում արևելյան միջերկրական ծովի շրջանում, որտեղ այդ վարժության թիրախը, հիպոթետիկ թիրախը հերակա թիրախներն են Իրանի տարածքում, ներառյալ ատոմային օբյեկտների միջուկային օբյեկտներ։ Գիտեք, Բուշեյրում կա ռեակտոր, Նատանցում, Իսֆահանում և տասնյակ օբյեկտներ կան։ Անցյալում Իսրայելը ուրիշ ձևով էր, սաբոտաժի ձևով էր գործում, ըստ Իրանի ինչ-որ վիրուսների միջոցով սաբոտաժ էր կազմակերպում, պայթյուններ էր կազմակերպում և սպանում էր բազմաթիվ գիտնականների, ֆիզիկոսների սպանություններ և սաբոտաժ, դա էր զենքը, բայց հիմա հնարավոր է, որ նրանք հարված հասցնեն Իրանին, իսկ Իրանը ըստ ամերիկյան ֆիզիկոսների հիմա ունի բավարար հարստացված ուրան, որ ստեղծի 3-5 միջուկային գլխիկ, մի քանի շաբաթ է մնացել ըստ ամերիկյան ֆիզիկոսների, դա նշանակում է, որ դա Իսրայելի համար անշուշտ ստեղծում է կանխարգելիչ հարվածի խթան, ստիմուլ։ Ատոմային զենքով։ Անպայման չէ ատոմային զենքով, բայց այնպիսի զենքով, որը կչեզոքացնի Իրանի այդ հնարավորությունը, քանի որ անգամ եթե նրանք ունեն այդ նյութերը, դա պետք է հավաքել, պետք է տեղադրել գլխիկի մեջ և տեղադրել հրթիռի վրա, դա կարելի է կանխել։ Իմ կարծիքով Իսրայելը կօգտվի այս հնարավորությունից, հնարավոր է, որ կօգտվի, և Ջոն Բոլտոնը, հիշում եք, նախկին ազգային անվտանգության խորհրդականը, ասաց, որ Միացյալ Նահանգները պետք է օգնեն միանան Իսրայելին և
եւ հարված հասցնեն Իրանի միջուկային օբյեկտների, որը բավականին վտանգավոր են։ Պարոն Խաչիկյան, հիմա շատ է քննարկում, նաեւ անհանգստություն կա, արդյոք սա կարող է հանգեցնել էսկալացիայի մերձավոր արևելքում։ Այսինքն, եթե տեղի ունենում այդ երկրների միջև ռմբակոծություններ ավելի ինտենսիվ եւ երկարատև, դա կարող է պայթեցնել տարածաշրջանը, մերձավոր արևելքը, իսկ մերձավոր արևելքի այդ հատվածը համաշխարհային առևտրի մոտ 40% այդ հատվածով է անցնում, չհաշված նավթը, գազը, հա, որ համաշխարհային պաշարների հսկական մասը գտնվում է այդտեղ։ Այ որքանով է հավանական, որ մերձավոր արևելքը կարող է պայթել։ Բավականին հավանական է, քանի որ եթե իսկապես հակահարված լինի եւ եթե այդ հակահարված ուղված լինի միջուկային օբյեկտների, դա ստեղծում է մի իրավիճակ, որտեղ Իրանը կունենա ստիմուլ, կունենա խթան նույնպես հուշկու հարված հասցնել Իսրայելի դեմ, եւ ով ավելի արագ դա անի, առավելություն կունենա։ Դա կոչվում է կրիտիկ անկայունություն, critical instability։ Այսինքն ցանկացած կողմը հասկանում է, որ եթե հնարավոր է հարված լինի, ավելի լավ է դու հարվածես եւ առաջինը հարվածես, եւ դա շատ վտանգավոր է։ Եթե լինի այդպիսի փոխանակում, նախ Աստված չտա, եթե դա բերի միջուկային այդ օբյեկտների վնասմանը, որոշ նյութեր կարող են դուրս գան ատմոսֆերա, եւ դա մեզանից այդքան էլ հեռու չէ, բայց խուճապ չտարածենք, կարծում եմ դրան չի հասնի, եւ այդ պատերազմի հետ իսկ այդ փոխանակում եթե շարունակվի, իհարկե ամբողջ միջին արևելքը կպայթի, քանի որ դու գիտես, որ Իրանը շատ պրոքսի խմբեր ունի եւ Իրաքում, եւ Սիրիայում, եւ Լիբանանում, եւ ուրիշ երկրներ կարող են ընդգրկվել։ Իդեպ մեր հարևաններն են շատ ուշադիր հետևում այս իրավիճակին։ Հորդանանը փաստորեն դարել է Իսրայելի դաշնակից, իսկ Ադրբեջանը իր պաշտպանության նախարարը հիմա Հորդանանում է, իրենց հետ խոսում է, այսինքն ձևավորվում է այդ ալիանսը, այդ դաշնակը, հակաիրանական ալիանսը։ Այսինքն Ադրբեջանը հիմա պետք է որոշի, թե իր տարածքով նա թույլ կտա Իսրայելին որևէ գործողություններ հակաիրանական կատարել, թե ոչ, որը ռիսկ է իհարկե, կամ լինելով շատ հմուտ դիվանագետներ, թուրքերը կարող են խոսել Իրանի հետ եւ ասել, որ գիտեք, եթե դուք ուզում եք, որ մենք չմասնակցենք որևէ հակաիրանական գործողություններում, մենք կարող ենք ձեզ օգնել, բայց դուք էլ մեզ օգնեք եւ այդ Սյունիքի հարցը փակեք, մի խառնվեք Սյունիքում եւ էլի մեր հաշվով հաշիվ են փակելու։ Մեր հաշվով միշտ հաշիվ են փակել։ Դա քննարկենք, հա, այս լարվածությունը, հնարավոր էսկալացիան, մերձավոր արևելքի հնարավոր պայթունը։ Ինչքանով է վտանգավոր Հայաստանի համար, եւ քննարկենք նաեւ հնարավորությունները, հա, միգուցե նաեւ սա հնարավորություն է դուրս գալ ցաներ իրավիճակից, միգուցե։ Դա հնարավորություն կլիներ, եթե մենք ունենայինք կոմպետենտ կառավարություն եւ դիվանագիտություն։ Ցավոք սրտի մենք դա չունենք, մենք ամեն անգամ պարտվում ենք։ Տեսեք, նոր Բրյուսելում մեծ պարտություն գրեցինք, վաստորեն ոչինչ։ Ինչ են հաղթանակ են ներկայացնում, պարոն Խաչիկյան։ Գիտեք, եթե վաղը Հայաստան չլինի, նրանք դա էլ հաղթանակ կներկայացնեն։ Մեզ ոչ մի բան չտրվեց, ոչ մի անվտանգության երաշխիք չստացանք, չնայած իրանց այդ տարիներով ստերին, որ մեզ պատմում են տարիներով։ Պարզվեց, որ դա ստեր, ինչպես մենք ասում ենք, ոչ մի երաշխիք անվտանգության, ոչ մի դաշինք, ոչ մի ՆԱՏՕ, ոչ մի Եվրոպայում ապագայում անդամ դառնալ, անգամ վիզաների ռեժիմի մասին խոսք չգնաց, Ղարաբաղի հարցը փակվեց, այդ միջազգային հանրությունը, որը մարդու իրավունքներ է սիրում, ազգերի ինքնորոշում է, դեմոկրատիա է սիրում, 120 000 մարդ ուժով հանեցին դուրս, եւ նրանք հիմա դրա մասին անգամ չեն խոսում։ Տեսեք, քանի հարցով մեզ խաբեցին։ Դա սարսափելի պատմություն։ Այս կոնտեքստում կներեք, պարոն Խաչիկյան, ԱՄՆ-ի դեսպանի հարցազրույցը լսել եք այդ թեմայով։ Ինչ որ բաներ տեսա։ Եթե հարցնում են, թե ինչպես է գնահատում, արդյոք դա էթնիկ զտում էր, հա, արցախահայերի բռնագաղ, դա ասում է, դե մենք չգիտենք դեռ։ Այդ չեն կարող բնորոշել դա, դրա համար մարդկանց հետ զրուցում ենք, որպեսզի հասկանան։ Ինչպես կմեկնաբանեք դա։ Իսկ երբ Իսրայելի վրա հարցակվում են, նրանք այդ նույն րոպեին գիտեն, որ եղել է հարցակում, բայց երբ որ մեզ են հանում այնտեղից, արդեն քանի ամիս է անցել, 7 ամիս, 8, հա, նրանք դեռ չգիտեն։ Դե ես չեմ կարող ասել, հիմա դա բռնակալ։ Բացատրեմ, դա էլ բացատրեմ, այսինքն երբ որ հայ ժողովրդին խոսք են տալիս, որ նախ մի անգամ արդեն ցեղասպանություն ապրած ազգ, ոչ թե մի անգամ, մի քանի անգամ, Կիլիկիա, Արևմտյան Հայաստան, Նախիջևան, Արևելյան Հայաստան, մի քանի անգամ փորձել են մեզ ոչնչացնել, այդ կամբանից հետո դուք 35 տարի խոսում եք ինչ որ երաշխիքների համար, ինչ որ միջանկյալ կարգավիճակի մասին, ասում եք, որ հարցով, այդ հարցը ուժով չի լուծվի, եւ հետո ասում եք, մենք չգիտենք Ղարաբաղցիները ինչ այնտեղից դուրս եկան։ Պատմության մեջ դուք քանի օրինակ գիտեք, երբ որ 120 000 մարդ ճամփորդները հավաքում է եւ առանց պատճառի դուրս է գալիս։ Այն էլ եթե Բլինկենը մի քանի օր դրանից առաջ ասել է, մենք թույլ չենք տա, որ Ադրբեջանը ուժ գործածի, այսինքն դուք գիտեք ինչ էր գալիս նրանց գլխին, չէ՞, որ ասում եք ուժ չենք տա։ Սա գիտեք, ես չեմ ուզում վիրավորեմ այդ անձին, բայց անգամ երկու երեսայնությանը չափ կա։
երբ որ Իրանը հարձակում է Իսրայելի վրա, դուք մի վարկյան հետո գիտեք, որ հարձակում է եղել։ Դու չեք ասում, մենք չգիտենք, որտեղից այս հրթիռները եկան։ Այսինքն դուք չտեսաք հայերը ինչու։ Ну, չեն էլ դատապարտում Գազայում ոչռագործությունները, չեն դատապարտում Դամասկոսում հարձակումը Իրանական դեսպանատան դեմ։ Երբ որ մենք տարիներով ձեր մոտ ասում ենք, որ միջազգային նորմերը արտացոլում են ուղղակի պետական շահերը, ամեն պետություն միջազգային նորմերը այնպես է տեսնում, որ ինչպես համապատասխանում է իր շահերին։ Դա այս այլ ձեր օրինակ, այսինքն չի եղել էթնիկ զտում։ Կոսովոյում եղել է, մեր մոտ չի եղել։ Դե տեսնում եք ոնց է աշխարհ աշխատում։ Չէ, հետաքրքիր այն է, որ եթե ասենք Ռուսաստանից որևէ դեսպան կամ ներկայացուցիչ նման հայտարարություն աներ, Հայաստանում մեծ աղմուկ կբարձրանար, հա, բայց այս պալակայում կարծես նույն այդ արևմտյան շրջանակները, արևմտյան շահերը սպասարկող շրջանակները շատ լուր են։ Իհարկե լուր են, իհարկե լուր, էթնիկ զտում եղավ, նրանք լռում են։ Մեր մոտ բռնություններ են կատարում, քաղ բանտարկյալներ ունենք, ոչ ոք դրա մասին չի խոսում, ոչ ոք չի հիշում մարդու իրավունքները եւ դեմոկրատիան։ Այդ երկու երեսայնությունը գալիս է նրանից, որ որոշ երկրներ փորձում են խոսել մարդու իրավունքների, դեմոկրատիայի մասին, իրենց եվրոպական արժեքների մասին, բայց հետապնդում են իրենց շահերը, որոնք նույն շահերն են, որ ունեն ուրիշ պետությունները, Ռուսաստանը, Չինաստանը, բոլորն էլ ցինիկ են, բոլորն էլ երշային են առաջ տալիս, բայց նրանք խոսացող են, նրանք խոսել են սիրում, նրանք սիրում են գեղեցիկ խոսել եւ հետո շատ դեղ բաներ անել։ Մենք էլ գեղեցիկ խոսքեր ենք սիրում։ Մենք էլ դա ենք սիրում։ Այո, օրինակ ՄԱԿ-ի ներկայացուցիչը Մարտին հատուկ ռապորտյորը, անունը Ֆրանչեսկա էր, ազգանունը չեմ հիշում, ասեց, այո, Գազայում տեղի ունենում ցեղասպանություն։ ՄԱԿ-ը ընդունել է, որ Գազայում տեղի ունենում ցեղասպանություն, ամբողջ աշխարհը դա ընդունել է, բայց Միացյալ Նահանգները, Իսրայելը շարունակում են սովամահանել 1 միլիոն մարդու եւ երեխաների, եւ երբ որ ՄԱԿ-ը փորձում է սնունդ հասցնել այնտեղ, ռմբակոծում եւ սպանում են ՄԱԿ-ի աշխատողներին, 147 ՄԱԿ-ի աշխատող զոհվել է, 13000 երեխա զոհվել է, բանը Միացյալ Նահանգները շարունակում են սպոնսավորել դա, փող են տալիս եւ զենք են տալիս Իսրայելին։ Սա էլ ձեր դեմոկրատական աշխարհը։ Էլ ինչ որ բան բացատրեմ։ Մեր դաշնակցությունը իրենց հետ ստացվում է, թե չի ստացվում։ Իսկ նրանք ասացին, որ դաշնակից են լինելու։ Նրանք ասացին, որ մենք չէ, մենք ենք ասում, այսինքն մենք, այս իշխանություններն են ասում, որ մենք իդեմս արևմուտքի գտել են կամ գտնում են կամ փորձում են գտնել, մի քիչ անհասկանալի է ինչ են գտնում, բայց ինչու հասկացնում են, հա։ Նրանք գնացին հերթական կապիտուլացիայի, նրանք հասկացան, որ տապալվեցին, արևմուտքը ոչ մի ռեալ բան չտվեց եւ արևմուտքի բազմաթիվ վերլուծաբաններ ասում են Ռուսաստանի հետ, մի խզեք ձեր հարաբերությունները, քանի որ մենք ձեզ չենք փոխարինելու Ռուսաստանը, մեր դաշնակիցները Թուրքիան եւ Ադրբեջանը, եւ մեզ տալիս են բլոկնոտներ եւ հերադիտակներ։ Ես կարաչարկեի մեր եվրոդիտորներին, ուղարկեինք հիմա Իսրայել, թող բլոկնոտներով խոցեին այդ հրթիռները, կամ ոչ մահաբեր զենքերով, որոնք ոչ մահաբեր, այ թող Իսրայել գնան մեծ սիրով, ես կօգնեմ, ինչ որ կարող եմ կանեմ, բանի տոմսերը ին վրա օթանավականի, թող գնան, բանի սամալյոտի տոմսերը թող գնան Իսրայել, այդ բլոկնոտներով, հերադիտակներով պաշտպանեն Իսրայելը, ոնց որ մեզ են պաշտպանում, թող խոցեն իրանական հրթիռները, թող դանա դա։ Հիմա վերադառնանք կրկին մերձավոր արևելքի ճգնաժամին։ Պարոն Խաչիկյան, խոսեցիք, որ սա կարող է վտանգավոր լինել մեր Հայաստանի համար, հայ ժողովրդի համար, ինչ վտանգ կարող է լինել այստեղ։ Իրանի քաղաքականություն կարող է փոխվել, չգիտեմ, Թուրքիայի եւ Ադրբեջանի ագրեսիայի բարձրացում։ Նախ Իրանը այն պետությունները, որը որոշ չափով զսպում էր Ադրբեջանը հարձակումից, մանավանդ Սյունիքի վրա։ Հիմա, եթե այսպիսի պատերազմ բռնկվի եւ Իրանը ներքաշվի, որ Իսրայելի նպատակներ երկար տարիներ, եթե դա լինի, իհարկե Իրանը չի կարողանալ զսպել Ադրբեջանը։ Երկրորդը դա շեղելու է միջազգային հանրության ուշադրությունը Հայաստանից, չնայած մենք իրանց ընդհանրապես չենք էլ հետաքրքրում, ոչ էլ կարևոր ենք այս համար։ Այս ուշադրության կենտրոնում էլ չէ։ Չենք երբեք, այո։ Եվ երրորդը, եթե սկսվի այսպիսի պատերազմ, Իրանը եւ Ադրբեջանը կարող է փորձել խոսել Իրանի հետ եւ ասել, որ եթե դուք ուզում եք, որ մենք չմասնակցենք, չօգնենք Իսրայելին, որտեղ նրանք բազաներ ունեն, չէ՞, իրենց տարածքում։ Ուզում եք, որ մենք չմասնակցենք, չօգնենք, ձեզ լոյալ վերաբերվենք, մոռացեք Սյունիքի հարցը հանեք օրակարգից, մի խառնվեք։ Այսինքն միջանց կտվեք։ Այո, մի խանգարեք։ Դեմ մի եղեք, որ ես միջանց եք։ Այո, դուք մեզ միջանց կտվեք, մենք էլ չենք թույլ տա, որ մեր տարածքի ձեր վրա հարձակվեն։ Հնարավոր է։ Նրանք խելոք մարդիկ են, նրանք կարող են դա անեն, արդեն հորդանանում են, արդեն ասում եմ, նրանք շատ ակտիվ դիվանագիտական գործունեությամբ են զբաղված, մենք ինչով ենք զբաղված, ես չգիտեմ։ Մենք զբաղված ենք խաղաղության խաչմերուկ կառուցելով, հողեր հանձնելով, դա Հայաստանի արտաքին քաղաքականության գերակայությունն է, կարծես թե։ Այո, շատ հետաքրքիր է, որ մեզ ասում են հանձնվեք, ձեր անցյալը մոռացեք, ցեղասպանությունը մոռացեք, հողեր հանձնեք, թույլ եղեք, պարկեք գետնի վրա,
vor lini խաղաղություն. Ուկրաինային ասում են մինչև վերջ կռվեք, Իսրայելին ասում են մինչև վերջ կռվեք, ուզում եք ցեղասպանեք արաբներին, խնդրեմ, ցեղասպանեք արաբներին, մենք ձեզ թույլ կտանք, ոչ մի հարցում մի զիջեք։ Իսրայելը անգամ սպառնացել է միջուկային ռումբ օգտագործել բանի, Գազայի ժողովրդի դեմ։ Ոչ մի հետևանք։ Գերմանիան Միացյալ Նահանգները շարունակում են զենք մատակարել Իսրայելին։ Միացյալ Նահանգները միլիարդավոր օգնություն է տրամադրում Իսրայելին։ Միայն այս տարի 14 միլիարդ։ Բայց այս իշխանությունները հայ հասարակությանը համոզում են, որ այս միջազգային հանրությունը սիրում է խաղաղասեր երկրներ, այսինքն խաղաղասիրություն է սիրում։ Այ եթե մենք հանձնենք եւ ասենք, որ չունենք պահանջներ Ադրբեջանի նկատմամբ, ագրեսոր չենք, այ ագրեսորներին դատապարտում են, չեն ընդունում միջազգային հանրության այդ շրջանակներում, այսինքն դա այդպես չէ։ Դե նայեք, նրանք երևի բան ինտերնետ ունեն դեռ, թող նայեն, մտնեն ինտերնետ, նայեն թե ինչ է կատարվում Ուկրաինայում, ինչ է կատարվում Գազայում, ինչ է կատարվում Միջին Արևելքում։ Բոլոր երկրները պաշտպանում են իրենց շահերը, իրենց տարածքը։ Ուկրաինային արդեն շուտով կլինի 2.5-3 տարի անընդհատ ամեն ձևով օգնում են, որ Ուկրաինան պայքարի, չհանձնվի Իսրայելին, տեսեք ինչ օգնություն են տրամադրում։ Իսկ մեզ տալիս են բանեն դիտորդներին բլոկնոտներով, հեռադիտակներով ոչ մահաբեր զենք, այսինքն այն զենքը, որ օգտագործում է ոստիկանության կողմից։ Դա ուղղակի մեզ ձեռ առնել է, բայց գուցե մենք արժան ենք, որ մեզ ձեռ առնեն։ Լավ, պարոն Խաչիկյան, այս իրավիճակում Հայաստանը ինչ կարող էր անել, որ չի անում ըստ ձեզ։ Հայաստանը պետք է այս տարածաշրջանի այս բուրըն իրավիճակը հաշվի առնելով, այդ հնարավոր զարգացումները հաշվի առնելով, ինչ պետք է աներ։ Հայաստանը վաղուց պետք է ունենար կոմպետենտ դիվանագիտություն, Հայաստանը պետք է վաղուց հրաժարվեր այլ եվրոհեքիաթներից, որը 6 տարի մեզ պատմում են եւ մեզ բերեցին սրան։ Հայաստանը պետք է վերականգներ իր հարաբերությունները Ռուսաստանի հետ, ստրատեգիական հարաբերություններ հաստատել Իրանի հետ եւ բանակցել Թուրքիայի Ադրբեջանի հետ, բայց ոչ թե թույլի դիրքից, այլ մի պետության դիրքից, որը կարող է վերականգնել իր ուժերը եւ լուրջ իչոր պոտենցիալ ունի, որ մեզ հարգեն։ Այո, մենք էլ ենք ում, որ լինի խաղաղ պայմանագիր, բայց սա խաղաղություն չի։ Սա քայլ առ քայլ հետ գնալ է։ Եթե դուք նայեք, սա ուղղակի երեխան էլ կարող է վերլուծի։ Մենք հրաժարվեցինք Արցախից, Եվրոպան մեր կողքը նստած էր, Մակրոնը եւ Բորելը մեր կողքը նստած էին, չէ՞։ Իդեպ Բլերը ասեց, նախկին պրեմիեր-մինիստր Անգլիայի ասեց, որ արևմուտքի իր հեղինակությունը կորցրեց աշխարհում։ Արևմուտքի այդ հեգեմոնիայի ժամանակ անցել է։ Ինչու՞։ Գազայից հետո եւ Ուկրաինայից հետո։ Եվ նույն բանը ասեց Ժան Միշելներ, կարծեմ, այդ եվրոբյուրոկրատներից մեկը ասեց, որ այո, մեր հեգեմոնիայի ժամանակը անցավ Գազայից եւ Ուկրաինայից հետո։ Նրանք իրենց հեղինակությունը կորցրեցին։ Մեր մասին անգամ չեն էլ հիշում, որ հայերին մենք հայերին համոզեցինք հանձնել իրենց ժողովուրդը ու ոչ մի բան չտվեցինք իրենց։ Մենք հանձնեցինք Ղարաբաղը 35 տարի մեր ամբողջ ազգը պայքարում դրա համար։ Հանձնեցինք որևէ բան այդ ժամանակ չստանալով։ Այսինքն որպեսի մեզ գոնե երաշխիք տան, որ հետագա առաջխաղացում չի լինի Ադրբեջանի կողմից, դա էլ չեղա։ Կադաստրի թուղթ էլ չտվեցին Փաշինյանի։ Այո, այո, դուշ, կադաստրի թուղթ, մուրճ, կացաներ, սա հետաքրքիր, շատ հետաքրքիր երկրում ենք ապրում։ Այսինքն նայեք, Ղարաբաղը հանձնեցին, նրանք չկանգնեցին։ Այդ դրանից առաջ Լաչինի կորիդորը հանձնեցին, նրանք չկանգնեցին։ Կեսը Ղարաբաղի հանձնեցին, չկանգնեցին, ամբողջ Ղարաբաղ հանձնեցին, էլի չկանգնեցին։ Սևլիջը զիջեցինք, այդ Գորիսի ճանապարհը զիջեցինք, բանի Ջերմուկի բարձունքները զիջեցինք, Սոտկում իմ կարծիքով էլի զիջումներ եղան։ Նրանք չեն կանգնում։ Ամեն անգամ դուք եթե քաշում, նրանք ամեն անգամ առաջ են գալիս, բայց մենք չենք ուզում հասկանանք։ Գիտեք, բան կա, խելագարության բնորոշում կա, եթե դուք անընդհատ մի բանն եք անում, բայց ինչ-որ ուրիշ արդյունք եք սպասում, դուք կարող է խնդիրներ ունենաք հոգեբանական։ Մենք անընդհատ հետ ենք քաշում, նրանք անընդհատ առաջ են գալիս ու մենք ուզում ենք, որ ինչ-որ հրաշքով նրանք կանգնեն։ Իսկ այս խաղաղության խաչմերուկը դա խաչմերուկ չի լինելու, դա լինելու է արևմուտքի Թուրքիա եւ Ադրբեջանի, այսպես ասած, ստրատեգիական գիծ, որը Միջին Ասիան կցելու է հարավային Կովկասի, մեր վրայով անցնելու է դեպի Եվրոպա։ Իսկ մենք պետք ենք նրա համար, որ մենք շուտով այստեղից դուրս գանք եւ նրանց չխանգարենք, որ ստեղ ստեղծվի մեծ Թուրքիա։ Պարոն Խաչիկյան, համաձայն չեք, որ Ռուսաստանի քաղաքականությունն էլ մեր տարածաշրջանում պրոբլեմատիկ է։ Այո, Ռուսաստանը տապալեց իր քաղաքականությունը մեր շրջանում։ Ըստ էության, հասկանալի է, որ ռազմավարական դաշնակցությունը պետք է խորացնել եւ այլն եւ այլն, բայց հիմա շատերը հակադարձում են, որ տեսեք, նաեւ իշխանությունները, հա,
տեսեք, դե մենք ունենք դաշնակից, դաշնակիցը իրեն 100 պատշաճի չպահեց, անգամ հիշում եք Իսկանդերները 10%-ով պայթելու պատմությունը, հա, այս վերջերս էլ պարզվեց, որ հրաման են տվել հոպը միացնելու, այդ էլ չեմ միացրել, հիմա չգիտեմ, որքանով է դա իրականության համապատասխանում Փաշինյանի հայտարարությունը, Զամիկանյա էր տվել, հա, չգիտեմ, չեմ միացրել հոպը Հայաստանի հրամանով, այ Ռուսաստանի քաղաքականության խնդիրները որոնք են մեր տարածաշրջանում, արդյոք հաղթահարելի են, թե հաղթահարելի չեն, հիմա շատերը նշում են, որ հաշվի առնելով այս իրավիճակը, Ռուսաստանը գերադասում է Ադրբեջանի և Թուրքիայի հետ լավ հարաբերությունները, և ամենևին շահագրգռված չէ մեր հետ լավ հարաբերություններով, և անգամ Փաշինյանի այս վարկագիծը ձեռք է տալիս հենց նույն Ռուսաստանին, որ արդարացնի իրեն. Դե այո, այդպես էլ ասել ենք, եթե հիշում եք անցյալ անգամ, նախ Ռուսաստանը իհարկե տապալեց իր քաղաքականությունը այստեղ, նրանք փորձում էին անել և դուք, և Ադրբեջան, և Հայաստան, և Ադրբեջան, հիմա կարող են ստանալ ոչ Հայաստան, ոչ Ադրբեջան, քանի որ Ադրբեջանը ձուլվում է Թուրքիայի հետ, իսկ մենք հեռանում ենք Ռուսաստանից, նրանք իհարկե սխալ պահեցին իրենց, երկրորդը օբյեկտիվորեն իհարկե իրենց համար Ուկրաինան շատ ավելի կարևոր է, բայց հիմա Ուկրաինայում ինչ-որ բեկում է իշխան Ռուսաստանի, ռուսական զորքը կամաց-կամաց առաջ է գնում, և Ուկրաինան շատ ցավոք սրտի շուտով դիմադրելու ուժ կարող է չունենալ, մանավանդ որ բնակչություն չի մնում այդ խեղճ երկրում, որը թողեց, որ խաղաղ դառնա այս խաղում, Անգլիայի, Ամերիկայի և Ռուսաստանի այս պատերազմը իրենց ձեռքերով եղավ, այսինքն Ռուսաստանը կարող է, այո, ինչ-որ դրական արդյունքներ ունենալ Ուկրաինայում, որից հետո իհարկե իր դիրքը կամրապնդվի մեր ռեգիոնում, մենք մեր կողմից, այո, ինչպես ասում եք, օգնեցինք ռուսներին, որ նրանք մեզ չօգնեն, մենք իրանց պատրվակ տվեցինք, այնպես մեզ պահեցինք, որ ռուսները այլևս խնդիր չունեն բացատրելու, թե ինչու թողեցին Հայաստանը, քանի որ Հայաստանը իրեն, եթե դուք ուզում եք, որ դաշնակիցը ձեզ որպես դաշնակից վերաբերվի, դուք էլ իրեն պետք է որպես դաշնակից վերաբերվեք, եթե դուք ասում եք, մենք ձեր դաշնակիցը չենք Ուկրաինայի պատերազմում, դա կարող է այդպես է, բայց դրա մասին ասելը գուցե անհրաժեշտ չէ, այսպիսի բան ասել պետական մակարդակով, իհարկե պետք չէ չխառնվել, բայց ոչ այսպես, այսպիսի ձևով պաշտոնական դա ասել, դե Ռուսաստաններ ասում են, եթե դուք մեր դաշնակիցը չեք, մենք էլ ձեր դաշնակիցը չենք, իսկ ինչու եք դուք ուզում, որ մենք կռվենք Թուրքիա Ադրբեջանի հետ ձեզ համար, այն էլ երբ որ դուք ասում եք ձեր ժողովրդի ցեղասպանությունը ձեզ չի վերաբերվում, այդպես բան չի եղել պատմության մեջ մարդկության, որ ղեկավարը ասի, մեր ժողովրդին սպանում են, դուրս են հանում, բայց դա մեր գործը չի, մեր մոտ ամեն ինչ նորմալ է, թող ռուսները մեզ կապան, Արցախի մասին խոսքը, հա, այսինքն ռուսները ասեին, գիտեք, մենք Ղրիմը ճանաչում ենք Ուկրաինայի մաս, Հայաստանը գալու է հիմա Ղրիմը պաշտպանի, այսպեսի բան կլներ, դուք հասկանում եք, որ սա խելագարություն է, ես կներեք, որ արդեն մանկապարտեզային ինչ-որ օրինակներ եմ բերում, բայց ուրիշ ճար չկա, որովհետև նրանք ասեն, մենք ճանաչում ենք Դոնբասը, Լուգանսկը, Ղրիմը Ուկրաինայի մաս, մեր դաշնակից Հայաստանը գալու է և պաշտպանի այդ տարածքները Ուկրաինայի դեմ, և մենք մեր զորքը ուղարկենք այնտեղ, Ռուսաստանի տեղը կռվենք, դες բան կլինի, միայն այսպիսի խելագարությունը, այս եվրոքարոզիչները, դաժե անգամ այդ բառը չեմ ուզում օգտագործել, քարոզիչներ, ուղղակի գրանտակեր քարոզիչներ, վերջերս էլ այդ ժողովն է, տեսակ ազգային ժողովում, դա բան է, դա Սորոսի հանդիպումից ժամեր առաջ ինչ էին խոստացել, ես չեմ կարողանում դա լսել, բայց ինչ-ինչ խոստումներ էին տրվել, մենք դառնանք Եվրոպայի մաս, մենք Եվրոպայինք եւ վերջ, չէ, ինչ գեղեցիկ է, չէ, մարդիկ գուցե դերասան դառնան, թատրոնում կարող իրենց տեղը գտնեն, պարոն Խաչիկյան, փորձենք ավարտել, լավ, այս իրավիճակում, երբ Ռուսաստանի հետ ունենք բարդ հարաբերություններ, արևմուտքի հետ չի ստացվում հարաբերություններ կառուցել, Իրանը այնտեղ զբաղված է տարածաշրջանային շատ լուրջ խնդիրներով, Թուրքիայի և Ադրբեջանի կողմից ագրեսիան ինչքանով եք հավանական համարում, եթե սկսվի մեծ պատերազմ Իրանի շուրջ, եթե չսկսվի, եթե չսկսվի, կա այդ ռիսկը, իհարկե կա այդ ռիսկը, մանավանդ այսպիսի կարևորություն ունենք, և բայց եթե սկսվի ինչ-որ ավելի լայնածավալ կոնֆլիկտ, հավանականությունը իմ կարծիքով ավելի բարձր կլինի, քանի որ նրանք միշտ օգտվել են, դեժ առաջի համաշխարհային պատերազմից օգտվեցին, որպեսզի բնանջնջեն հայերին Արևմտյան Հայաստանում, նրանք միշտ օգտվել են, երբ որ աշխարհի ուշադրությունը շեղվել է, մանավանդ որ Արևմուտքը ասեց, ոչ մի ռեալ բան մենք ձեզ չենք տա, Արևմուտքը ասեց, Թուրքիան է վերահսկող այս տարածքի, Բաքվում բան արեցին, շնորհակալություն հայտնին գովացին Ալիևին, որ նա ինտեգրվում է Թուրքիայի հետ ՆԱՏՕ-ի ստանդարտներով, տեսեք ինչ պարտություն Ռուսաստանի համար, բայց մենք իրենց չենք կարող դա բացատրել, թող իրենք նայեն, իրենք որոշեն ինչ են ուզում, մանավանդ այս պարագայում, երբ որ Թուրքիան և Ադրբեջանը տեսնում է, Արևմուտքը ոչ մի ռեալ բան Հայաստանին չտվեց, Իրանը չի կարողանալու միջամտի, քանի որ պատերազմը Իրանի դեմ գնում, Ռուսաստանն էլ չի անի և չի ուզում համել Հայաստանը, այլևս դաշնակից չէ Ռուսաստանի, այսինքն մենք մնացինք մենակ, ինչ մենք ունենք քարոզիչներ, որոնք ասում են, այս գյուղերը զիջեք, այն գյուղերը զիջեք, ցեղասպանությունը չի եղել, պատկերացնում եք Հայաստանում,
հարց բարձացվի, թե ցեղասպանություն եղել է, թե չէ։ 30 թե 42 դա ճանաչել են Arnold Toynbee-ին, ում ասեմ, Lepsius-ը, Lord Bryce-ը, Միացյալ Նահանգների դեսպանը, Morgenthau-ն, նրանք բոլորը չգիտեին, որ ցեղասպանություն ալինում, հիմա մենք հայտնաբերեցինք, որ թվերը կասկածելի են, հա, դժբախտություն այն չէ, որ Հայաստանում կարող է նման մարդ լինել, դժբախտություն այն է, որ ԿՊԱ-ական պատգամավորը իշխանական հայտարարում է, որ վարչապետը սկսել է գործընթաց պարզելու միլիոն ու կես հայերի անվանական ցուցակը, որպեսզի ավելի փաստարկված լինի, այսինքն եթե չգտնենք այդ ցուցակը, արդեն կասկածի տակ է դրվում, արդյոք եղել է միլիոն ու կես, չի եղել։ Ամոթ մեզ, որ մենք թույլ ենք տալիս, որ մեր երկրում այսպիսի բաներ ասեն։ Մենք հանգիստ լսում ենք այդ ամենը։ Եթե Թիվլիզում, եթե Վրաստանում մի ղեկավար ասեր, որ դե գուցե Օսյան կամ Աբխազիան Վրաստանի մաս չէին, պետք է մոռանալ դա, 15 րոպեից այդ մարդը վազելու էր օդանավակայան եւ փախներ Թիվլիզից։ Ամոթ մեզ, որ մենք այսպիսի բաներ հանդուրժում ենք, որ ամբողջ աշխարհը վաղուց ընդունել է մեր ցեղասպանության փաստը, այնտեղ վկաներ են եղել, այս անունները ձեզ տվեցի, տասնյակ ուրիշ անուններ կան, որոշ դիպ ամեն, չեմ կարող հիմա հիշել։ Չէ, որևէ մեկը բացի Թուրքիայից կասկածի տակ չի դրել այս ամեն ինչը։ Ես դրա համար եմ ասում, սա արտաքին ուժերի դեսպանություն է Հայաստանում, սա մեր կառավարությունը չի, սա կամ Թուրքիայի ներկայացությունն է, կամ Բրիտանիայի, Թուրքիայի, Միացյալ Նահանգների ներկայացությունն է, որի նրանք հասան իրենց նպատակին, կոտրեցին մեր ժողովուրդը, Արցախը հանձնեցին, հիմա էլ ասում են ցեղասպանություն չի եղել։ Իդեպ նույն Բոլտոնը 18 թվականին Հայաստանում հայտարարեց, որ հայ ժողովուրդը պետք է հրաժարվի կարծրատիպերից։ Թող գնա Իսրայել։ Պատմական։ Թող գնա Իսրայել, թող հրեաներին բացատրի, որ Իսրայելը պետք է հրաժարվի Հոլոկոստից, որ մենք ամեն տարի 50 անգամ ամեն օր չխոսանք Հոլոկոստի մասին։ Թող գնա։ Հետաքրքիր է, Հոլոկոստի հետ կապված 6 միլիոն հրեաների անունազգանները հաթ-հաթ ներկայացրել են, որ դուք գիտեք ձեզ այդ ինչ կլինի, չէ՞, որ դուք Միացյալ Նահանգներում անգամ այդ հարցը բարձրացնեք։ Դուք միանգամից աշխատանքից կազատվեք, ձեզ այդ ոչ ոք չի խոսա։ Այսինքն, եթե կասկածի տակ դնեն, փորձեք այդպիսի բան անել։ Դե մենք 4-րդ կարգի Պապուաս ժողովուրդ ենք, մեզ կարելի է այսպես վիրավորել, ու մեր ժողովուրդը շարունակել է ռեստորաններում նստել, թող շարունակեն, ինչ ասեմ։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար, պարոն Խաչիկյան, այսքանով ավարտենք։ Հարգելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել ենք Ամնիստեն Վրդի համալսարանի քաղաքագիտության դոկտոր Արթուր Խաչիկյանին։ Կհանդիպենք։